Պատերազմ, եթե խաղաղություն են ուզում, ժողովուրդը պետք է հասկանա, որ խաղաղությունը դա երկու պատերազմների միջև եղած ժամանակն է միայն։ Մենք խաղաղություն կունենանք մեր ռեգիոնում Ադրբեջանի կազմաքանդումից, լուծարումից հետո։ Մենք ուրիշ կերպ խաղաղություն չենք կարող ունենալ այս ռեգիոնում։ Ով ինչ կասի մի հավատացեք ժողովուրդ ջան։ Չի լինելու խաղաղություն։ Տեսեք Ադրբեջանի վարձկաններ բերելը, տեսեք այդ զինվելը, դա ոչ Պարսկաստանի համար է, ոչ Ռուսաստանի համար է, Ադրբեջանը չի կարա կռիվ տա Ռուսաստանի հետ, չի կարա Պարսկաստանի հետ, դա միայն Հայաստանի, նրանք հիմա Սյունիք են ասում, վաղը Սևանալիճ են ասում, իրոք այդ ամբողջ ծրագիրը նրանք Վաշինգտոնի ստորագրած այդ մեմորանդում չասեմ, այդ ոնց է հայերեն, մտադրությունների փաստաթղթից հետո, երբ որ երկու ղեկավար, մեկը գնաց Ադրբեջան, մեկը հետ եկավ Հայաստան, Ադրբեջանի լրատվամիջոցները ամեն ինչ գրում էին, որ Սևանի ափը տվել են, Միչանսկը տվել են, ամեն ինչում հաղթել ենք։ Այս մեր ղեկավարը եկել էր ասում էր, խաղաղություն ենք ձեռք բերել, պատերազմ չի լինելու։ Մեր ժողովուրդը պետք է լավ հասկանա, էլի եմ կրկնում, խաղաղությունը դա երկու պատերազմների միջև ընկած ժամանակաշրջանն է միայն։ Այսինքն պետք է պատրաստվել, զինվել, քաղաքացիական պաշտպանություն, ամեն ինչ։ Անպայման, մենք նույնիսկ հարևան պետության, էլի եմ ասում, պատերազմին պատրաստ չենք։ Մենք փախստականների, ասենք, հոսքի տակ սնկանալու ենք։ Եթե այդ ՄԱԿ-ը, ասի մենք պարսկական փախստականներին չենք օգնում, մենք պարենային անվտանգություն չունենք։ Այսօր հայտարարում են 4 միլիարդի զենք են գնել, 800 միլիոնի զենք են, հավատացեք, ես զենքերի գներն էլ գիտեմ, ասենք, ծավալն էլ գիտեմ, ինչ ծավալ պետք է լինի, ունենալով այսքան քիչ զորամասեր, այդքան զենքով մեր զինվորները դոշակի փոխարեն պետք է արկերի կամ տեխնիկայի վրա քնեին։ Ես կասեմ, որ մենք այսօր հենց հարց ունենք պոստերում տղաներին, դիրքերում տղաներին փոխելու, հա? Ես կասեմ, որ գնում է էլի զիջողական, հանձնողական քաղաքականություն։ Եք տարում Հայաստանը սարքել ազատ էկոնոմիկական գոտի առանց հարկերի։ Փուլային սկզբից այդ մաքսային հարկերի հանում և 3 տարում սարքել ամբողջական ազատ էկոնոմիկական գոտի առանց հարկերի, ամբողջությամբ երկիրը պետք է լինի առանց հարկերի։ Դրա համար երկիրը պետք է ամենաբավականաչափ ֆինանսական ռեսուրս, որպեսզի իրեն թույլ տա այդպիսի, չէ՞ որ այդ հարկերը վերջերչո ձևավորում են երկրի բյուջեն։ Ես համաձայն չեմ դրան, հիմա եկեք սենց նայենք, հա, օրինակով ենք խոսում։ Վերցնենք ձեր Դուբայի օրինակը, ու Հայաստանի օրինակը, այստեղ այսօր, երբ որ մենք մի ՍՊ ենք բացում, անվճարը այդ ՍՊ բացելը փոքր միկրո դաշտի ՍՊ-ն տարեկան երևի ինչքան 400-500 դոլարի հարկ է մուծելու, ու պետությունը մի հզոր կառույց է պահում, հարկային ոստիկանություն, հարկային տեսչություն, աշխատավարձներ, դատարաններ, մարդկանց հետապնդում, քաղաքական ուժ ընտրություններից առաջ հետապնդում է այդ մարդկանց հարկերը բերեք, բյուջետ փող չկա եւ այլն եւ այլն։ Մարդիկ հարկերից փախնում են, չեն վճարում, հիմա գանք Դուբայի օրինակը։ Գնում ես ՍՊ բացելու, կամ ՓԲ, ինչ որ այո։ Հենց սկզբից ինչ որ ֆիքս գումար ես վճարում, տակ կտաս, ժողովրդի լեզվով ասած վրա կմնաս, բարձի տակ կպահես, իրանցը չի, այնտեղ հարկ չկա, կա վճարում, հա, ֆի։ Այդ 400 դոլարը, որ դու պիտի տարեկան տայր, ինքը սկզբից քեզանից վերցնելու է, ու դու գնա ինչ ուզում ես արա։ Բայց այդ պետության վրից այդ մեծ բեռը, մարդկանց նվաստացնելը, մարդկանց հարկադիր դնելը չկա։ Հետո ոչ մի երկիր պետք է հասկանաք, որ նույնիսկ Ամերիկայի պես երկիրը առանց արտաքին ֆինանսավորման չի կարող գործատևել, հա, Դուբայի հենց այդ կամ Ամերիկան Միացյալ Նահանգների
կամ այլ Սինգապուր ոչ մի երկիր առանց ներդրումների չի կարող։ Իսկ մեր երկիր ներդրումները իմ դատական գործում հիմա պայմանագրեր են դրած ներդրումների, որ իմ ընկերներով որ Կենիայի պորտն է սարքել Դուբայի թագավորական ընտանիքը, հա, որ մեկ զանգով եկել են 50 տարով այդ Մոմբասայի պորտը սարքել են, ասենք բիոտի տրված է բիլդոն, հա։ Այդ մարդկանց պայմանագրերը հիմա ինձ դրել են մեղադրականի մեջ։ Քննիչները ասում են Հայաստանի բյուջեից 3 անգամ մեծ փող է ուզում երկիր բերի։ Ուրիշ երկրում ինձ շքանշան են տալիս ներդրումի համար, իմ մոտ դա դատավորը իհարկե լուրջ չընդունեց, ասաց, «Էս ինչ ա որ դրել եք, էս ինչ մեղադրական փաստաթուղթ ա, որ մարդը չի ստացվել ներդրումները»։ Մարդիկ զանգում ասում են, «Ձեր վարչապետը ասում է պատերազմ ա լինելու, ձեր վարչապետը ասում է սենց ա»։ Մարդիկ եղել են, որ ուղարկել ենք մինչև մեր գալը ստեղ, եկել են ասել են աղբորս, քավորիս հետ դիր բանի մեջ այդ որ քեզ ձեռ չտան, մարդիկ չեն հասկանում, մարդիկ ուղարկել որ ներդրումներ կատարեն Հայաստան, մենք ինքներս ենք դիմել ռազմական 2 գործարանի համար, մեկը անօթաչու, երբ որ դրոնները դեռ աշխարհով մեկ չեն օգտագործում, դիմել ենք պայթուցիկների գործարան եւ դրոնային գործարան, իհարկե դիմել ենք անվտանգության խորհրդի նախագահին եւ իհարկե մերժվել են։ Բայց ես գիտեմ, որ նույնիսկ եթե համաձայնվեն, չեն օգտագործվելու, ինչպես Արցախում, այտենց հանձնվելու են։ Հիմա այն որ մարդիկ կասեն Հայաստան աղքատ երկիր է, մի հավատացեք։ Հայաստան աղքատ երկիր չի, ինչքան նավթ որ այդ երկրները ունեն, մեր հանածոները ավելի շատ է, ուղղակի սխալ բաշխված է։ Իսկ սահմանադրությամբ այդ հանածոները ընդերքը էլի ումն է ժողովրդինն է։ Այսինքն այդ նույնիսկ ջուրը այսօր, չէ՞, խմելու ջուրը ավելի թանկ է, քան թե նավթը։ Ու մենք տարեկան 600 միլիարդ խորանարդ, հա, մետր ջուր անվճար տալիս ենք Նախիջևանին եւ Թուրքիային։ Հասկանում եք, այդ ինչ հանցագործություն ենք մենք կատարում։ Ինքը այսօր նավթից թանկ ռեսուրս է, ու մենք ասում ենք աղքատ երկիր ենք, այս աղքատ երկրում այսքան միլիարդ հատեր որտեղից է գալիս։ Մի խոսքով այդ հեքիաթները, որ եթե հարկեր չտանք, կսննկանանք, չէ, եթե հարկեր չտանք, ասենք հարկային ղեկավարը շոկոլադի գործարան չի կարող առնի Շվեյցարիայում։ Դրսի ներդրումները եւ բացի դրանից ես ասացի, այն որ հարկ է կոչվում, իրականում ուրիշ երկրում կոչվում է ֆի։ Չես պահում այդ հզոր կառույցը, որը իրականում պետական լծակ է, աշխարհու լծակ է ընտրությունների շահելու, ընտրությունները հաղթելու համար, հա, այդ քանի հազար աշխատող պահես իրանց ընտանիքներով, որ հույս ունենաս, որ իրանք քեզ ընտրելու են, հա, պետական լծակ պետք է ամեն կերպ այդ լծակներից հրաժարվել։ Մենք հիմա փաթեթ ենք պատրաստում, այդ փաթեթի մեջ մտնում է վերցրած ուրիշ երկրների փորձերը, զինվորականները, ԱԾ-ի աշխատողները, դատախազ, դատավոր, մարզպետ, այդ մարզպետ եւ տարածքային նախարար, դա էլ վերջերս իմ դասախոսի հետ զրուցելուց հետո ավելացնում ենք, որ նրանք ընտրություններին չմասնակցեն։ Կան եւ դա ոչ թե ինչ-որ սահմանադրական իրավունքների խախտում, կան երկրներ, որ ակտիվ զինվորականները կամ ծառայողները չպետք է մասնակցեն։ Մենք հիմա փաթեթը պատրաստում ենք, կատարելու ենք ստորագրահավաք, եթե չընդունվի 50,000-անոցը, հետո 200,000-անոց եւ ստիպենք, որ գնանք հանրաքվեի։ Այսօր Իջմիածի վաղաշաբաթի ընտրությանը մենք տեսանք տարածքային նախարարը, մարզպետը ինչ գործ ունեն այնտեղ։ Հիմա որ ասում եմ ընդդիմություն չունենք, այս մասը խոյ համայնքը միավորում են վաղարշապատին։ Փարաքարը ինձի չեք միավորել։ Եթե Փարաքարի համայնքը իրանք միավորեին վաղարշապատին, ինքը արմավիրի այդ նույն մարզն է, չէ՞։ Ինքը մտնում է վաղարշապատի մեջ։ Այսինքն ընդդիմությունը հաղթելու էր 70%-ով այնտեղ հաղթած էր։ Եթե իրանք ոչ թե միացնեն, որ ընդդիմադիրը դուրս եկավ, բողոքեց, թե ինչ եք խոյ համայնքը, եկեք Փարաքարը միացնենք։
Այսինքն ում օրակարգն էին կատարում, ով ասաց եկեք փարաքարը միացնենք։ Դու միացնում ես տարածքային նախարարդ ընտրություններին է գալիս ես, դու միացնում ես, որպեսզի այս համայնքում գիտես, ասենք ԿՊ-ն բան ունի, հա, աջակցություն ունի, եկեք խոյին միացնենք, հələ թվերը նայեք։ Ընտրողների թիվ ու բնակչության թիվ, լրիվ տարբերում է, ընտրողների թիվը ու բնակչության թիվը հավասար են գրում։ Բայց ոնց եղավ, որ բոլորը ընտրող են, երեխան, այսինքն հենց որ ասում եմ ընդդիմություն չկա։ Ընդդիմությունը ինչ չեր առարկում այդ խոյ համայնքի, իրանք չեն անում սոցհարցումներ, այդ ոնց է Քոչարի կուսակցությունը հələ չստեղծված սոցհարցումներ անում, շփվում է գիտի որ համայնքը փարաքարը միացնեիք, վաղաշաբաթում հաղթելու էիք։ 70%-ով մարդը հաղթել էր լուսահոգին։ Բա միացնեիք փարաքարը, տեսեք ոնց էիք եթե դուք ուզում էիք վաղաշաբաթում հաղթեիք։ Բայց չարեցին։ Այստեղ հարցը, արդյոք ընդդիմություն են դրանք։ Սա մի համակարգն է։ Սա կարող է աշխատել նույն ռայկոմներն է։ Իրանք ոչ մի նորություն չեն ընդունում, բայց այս համակարգը կարող է աշխատել միայն մեկ կուսակցական երկրում։ Չինաստանում, ՍՍՀ-ում, այսինքն մեր համար մարզպետական ինստիտուտները ընդհանրապես պետք է փակել։ Դա դարձավ իբր ըստ օրենքի մարզպետը դա կապող օղակն է թիմերի եւ կառավարության հետ, բայց իրականում մարզպետը դարել է լծակ, եթե մի թիմ առաջնորդը, ասենք, իշխանամետ չի, նրանց վրա ազդելու, նրանց ֆինանսներին զրկելու, էլ չասած, որ իրանք քննադատում էին պատավատների, աշխատավարձների, չգիտեմ, սիրեկան քարտուղարուհիների, այսինքն մի օղակ է դարել, որ մեզ պետք չի։ Այս մեխանիզմը, էլի եմ ասում, միայն կարող է աշխատել միապետական, ոչ թե մի կուսակցական երկրում, այս ռայկոմների, մենք ծրագրում ունենք մարզպետարանը ընդհանրապես փակել։ Հնարավոր է հաղթել, այդ պետական ռեսուրսներն էլ չեն աշխատում, ուրեմն ամեն բռնապետ ունի իր վերջը եւ իր վերջը սկսվում է խոսքի ազատության սահմանափակումից։ Սա պարադոքս է, որ ժողովուրդը չի հասկանում, բայց հավատացեք, երբ որ բռնապետը սահմանափակում է խոսքի ազատությունը, նա առաջին հերթին սահմանափակում է ինքը իրան։ Սա բռնապետական երկիր է, այս երկրում փլուզումը հենց ներսից սկսվել է ու սկսվում է, քանի որ ներքևի օղակները վախենալով իրանց աթոռներից սխալ զեկուցագրեր են տալիս վերև եւ կառավարումը կատարում է մի անձնյան, նա սխալ արձագանքում է տալիս, սխալ որոշումներ է տալիս եւ ստացվում է ինչ որ ունենք։ Ընտրություններով հնարավոր է հաղթել, այո, կան քայլեր, որ պետք է արվել ու արվում է եւ այո, ընտրություններով հնարավոր է, դրա համար այս մարդիկ վախենում են իրանց ռեյտինգը այսօր 8%-ը չի գերազանցում, իրոք չի գերազանցում եւ այն կեղծ թեզերը, որ հիմա ժողովրդի մեջ թելադրում են, թե 26 թվին այդ կառավարվող ընդդիմությունները վաղաշաբաթից հետո թե հասկացանք ինչ ունենք անելու, ուրեմն դա քրեակատարողական հիմնարկների քաղաքականություն է։ Ամեն քրեակատարողական հիմնարկներում աշխարհով մեկ համաներումից հետո, որպեսզի չլինեն բունտեր, ասում են հեսա էլի է համաներում լինելու, որ զսպեցնեն մինչև մյուս տարվա, այսինքն այս կառավարվող ընդդիմությունները, որ ասում են չմտածեք 26 թվին ենք հաղթելու, նրանք չեն հաղթելու։ Ես ցանկություն ունեմ, որ իրոք Քոչարին դառնա այդ դեմոկրատական ցենտրալիզմը այս մեր էթնոսի համար եւ իրոք մենք առանց միավորումների նույնիսկ կհաղթենք։